Սրբազան պայքարը ուժի մեջ է, մենք տարածում ենք Աստծո խոսքը, տարածում ենք Սրբազան հոր խոսքերը թևավոր, ու մենք մինչև վերջ պայքարի մեջ ենք մնալու։ Աստված օգնական։ Մեր պայքարը անկոտրում է, մեր սրբազան պայքարը անկոտրում է, Սրբազան ջան, ծնունդը շնորհավոր։ Всё нормальный, Շեցու нормальный, Ավինյան нормальный, Մասիվ нормальный։ Սրբազան ջան, շնորհավոր։ Շնորհավոր։ Տաճարը հաղթելու է փողոցին, աստվածապաշտությունը հաղթելու է անձնապաշտությանը, հոգևոր Հայաստանը հաղթելու է։ Սրբազան էլ հաղթելու է Ների։ Ապրեք հիմա, պարեկները տանջվում են եւ փորձում են աստվածապաշտությունը հաղթելու է անհատին գրառումով պլակատը։ Հիմա որ ես եմ սիրահարված տղա եմ, Որ հոդվածով է խնդիրը։ Սիրահարված տղա եմ, բերեի գրեի, Ես դիմել Լիլիթ, եմ, ես քեզ ճշտում սիրում են, եմ որ ու ասեմ, կապեի։ չգիտեն դեռ։ Ասենք տանելու էի քաղմաս տղեկ։ Այս կամերան։ Հա, բաց մաս։ Սա քաղաքը հիմա Դե չի կարելի, ոնց որ երեխու տասես չի կարելի, կասեք որ հոդվածով չի կարելի։ Հիմա կարող է։ Հանկարծ դու իմ երեխայի հետ կապված Չէ, ձեր երեխայի մասին չեմ խոսում։ Ձեր երեխայի մասին չեմ խոսում, ինչ եք խոսում։ Հիմա կարող է մեկը օրինակ գրի, չգիտեմ, սիրո ես քեզ սիրում եմ, իրան չի կարելի։ Չեք ասելու նման բան, էլի։ Լիլիթ, Հա։ քել կամերան անջատի, տղեքի հետ կխոսանք, էսի նորմալ է, անջատի, քել անջատի։ Չէ, չէ, այդպես չեմ խոսում։ Լավ, լավ, Պարոն ավագ ռեզիդենտ, մի տենց խոսած, մի խոսացի, քել անջատի։ Իրոք Ես սպասում եմ, որ ճշտեք, տեղեկացնեք։ Իրոք առանց հիմքի չեք կարա ձերբակալեք։ Քրիստոնյա երկրում աստվածային խոսքը տարածելու համար ոստիկանությունը պատրաստում է բերման ենթարկի։ Բոլորդ էլ կարող եք ծանոթանալ տեքստի հետ։ Այո, քրիստոնեական խոսք ենք տարածել Սրբազանի ծննդյան առթիվ։ Աստված օգնական Սրբազան։ Ի՞։ Իրեք անգամ ասում։